Պատվաստումների ազգային օրացույցում փոփոխություններ կկատարվեն 2024 թվականի հունվարի 1-ից կմեկնարկի ջրծաղիկի դեմ պատվաստման գործընթացը։ Սեզոնայինությամբ պայմանավորված վերջին շրջանում հանրապետությունում ջրծաղիկի դեպքերն ավելացել են։ Արմավիր բժշկական կենտրոնում ևս հաճախակի են ջրծաղիկի հիվանդացության դեպքեր արձանագրվում։ Մանկաբույժ Գայանե Ազատյանը տեղեկացնում է ցուցանիշը նախորդ տարիների համեմատությամբ գրեթե նույնն է։ Կատարվում է պրոֆիլակտիկ կանխարգելիչ միջոցառումներ, այսինքն բոլոր դպրոցական բուժքույրերին, մանկապարտեզի բուժքույրերին զգուշացված է, որ խստիվ ամեն օր իրանք մտնեն դասասենյակներ, մանկապարտեզի խմբերը և ստուգեն, որպեսզի հանկարծ ցանավորումով հիվանդ կամ ջերմություն ունեցող երեխաներին թույլ չտրվի, որ մոտ գործեն մանկական այդ կազմակերպությունները։ Մանկաբույժը բացատրում է ջրծաղիկը կառավարելի ինֆեկցիա չէ, այն շատ արագ է տարածվում։ Չի բացառվում, որ պատվաստանյութը կնպաստի վարակի հետընթացին։ Երկրներ կան, որ եղել են, օրինակ Ամերիկայում, գալիս են մեզ մոտ երեխաներ, հիմնականում պատվաստված Ամերիկան։ Բայց Հայաստանում չի եղել պատվաստանյութ, Ռուսաստանում էլ չի եղել, Ռուսաստանից եկած երեխաներն էլ չեն ստանում։ Այսինքն գայցին մենք արդեն նայում ենք իրենց 63 ձևերում չկա նշված, որ իրանք ստացել են ջրծաղիկի դեպ պատվաստում։ Ծրագրով որ տարիքը կնախատեսվի և քանի պատվաստում կրկնապատվաստումները երբ պարզ կլինի համապատասխան ծրագրի փոփոխելուց հետո, ազգային ծրագրում փոփոխությունը ծնելուց հետո։ Ջրծաղիկին համընթաց այստեղ գրանցվում են նաև սեզոնային գրիպի դեպքեր։ 2023-ի հունվարից մինչև նոյեմբեր Արմավիր բժշկական կենտրոնը դիմել սուր շնչառական վարակով 2690 բուժառում, որոնցից 2208-ը 0-ից 18 տարեկան։ Եթե խնդիրը բարդ է կամ թոքաբորբել հետը նաև, նրանք ենթարկվում են հոսպիտալիզացիայի մանկական բաժանմունքում, իսկ եթե ոչ, նրանք բուժվում են տնային պայմաններում թաղամասային մանկաբույժների կամ թերապևտների հսկողության տակ և ստանում համապատասխան բուժում։ Բոլոր սուր շնչական վարակներով դիմաց անձինք պարտադիր հետազոտվում են կոմիդի 19-ի վերաբերյալ։ Մենք ունենք համապատասխան տեստեր բավարար քանակությամբ, որ բոլոր դիմացներին կարող ենք տեստավորել, մինչև փետրվար ամիսը մենք լրիվ ապահովված ենք այդ համապատասխան տեստերով։ Տարեսկզբից մինչև հիմա բժշկական հաստատությունում COVID-ի 2268 հետազոտություն է իրականացվել, որոնցից 1-2-ն են դրական եղել, նշում է բժիշկ համաճարակաբան Աշխեն Պողոսյանը։ Օրինակ հիմա այս շրջանում մենք բրոնխիտով հիվանդներ թեթև վիրուսային, բրոնխիտ թոքաբոր կալյացել չկա, հիմա չկա, բռնկում չկա, թեթև վիրուսային ինֆեկցիաներ, թեթև հազերով գալիս են, երևի կախված, որ եղանակ դա ցրտել, հիմնականում։ Օմիկրոնն ու սեզոնային գրիպը արտահայտման նմանատիպ կլինիկա ունեն՝ հազ, փրշտոց, արցունքահոսություն, սակայն օմիկրոնի պարագայում շնչառական խնդիրներն ավելի քիչ են լինում, շտամն ախտահարում է բրոնխները։ Հատկապես մանկահասակների մոտ սուր շնչառական վարակներն ուղեկցվում են հազով։ Առողջապահության նախարարությունից բժշկական հաստատություններին տեղեկացրել են, երկու շաբաթ անընդմեջ հազի դեպքում կատարել հետազոտություն կապույտ հազ կոչվող ինֆեկցիոն հիվանդությունը հաստատելու կամ հերքելու համար։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։